Ապա բյուրոն հայտնում է, որ վերջին տարիներին ապա ոլորտում ծառայությունների մատուցման որակն ընկել է։ Մասնավորապես վնասները թերագնահատվում են, վճարումներն ուշանում։ Բյուրոն հայտնում է, որ գործող սակագների արդյունքում այս իրավիճակը կարող է նաև հանգեցնել ապահովագրական ծառայությունների մատուցման խափանումների և համակարգի ֆինանսական կայունության ռիսկերի։ Աշխատողները ցույց են տալիս, որ համակարգի կայունությունն ապահովելու համար հիմնական ապահովագրավճարները պետք է աճի տարեկան առնվազն 3000 դրամով, ճշգրտվեն ռիսկայինության գործակիցները և հաշվե կշռվեն բոնուսային և մալուսային վճարները։ Դա կփակի ապահովագրական ընկերությունների ծախսերը, կբարձրացնի մատուցվող ծառայությունների որակը։ Բյուրոն հայտնում է, որ ապահովագրավճարի 3000 դրամ ավելացումը կարող է շատ կտրուկ անբարենպաստ հետևանքներ ունենալ, հատկապես խոցելի խմբի ապահովադիրների համար։ Բյուրոն որոշել է փոփոխել ապահովագրավճարների հաշվարկման մոտեցումը, խմբայինից անցում կատարելով իրենց ձևակերպմամբ ավելի արդար սակագների։ Տաքսի շահագործող կամ բարձր ձիաուժ ունեցող ավտոմեքենաների սեփականատերերը ստիպված են լինում ավելի բարձր ապահովագրավճար վճարել զուտ այդ խմբում գտնվելու պատճառով, անկախ այն հանգամանքից, որ երբեք չեն ունեցել վթարներ և ռիսկային չեն։ Այսուհետև կնույնականացվեն հիմնական և բազային ապահովագրավճարների չափերը։ Հիմնական և բազային ապահովագրավճարների տարեկան վերին շեմը դարձել է 2017 թվականի նոյեմբերի 1-ից մինչև 2021 թվականի դեկտեմբերի 31-ը ապահովադրի տվյալ ավտոմեքենայի գծով կնքած վերջին ապա պայմանագրում նշված բազային ապահովագրավճարին գումարած 3000 դրամը։ Այս կարգի պայմանագրի բացակայության դեպքում պետք է հիմք ընդունվի միասնական 41000 դրամը։ Մենք քաղաքացիները, ովքեր այդ տարիների ընթացքում բոնուսներ են կիրառել, այդ 3000 դրամի վրա նաև ազդելու է այդ բոնուսները, այսինքն ովքեր որ վթարներ չեն ունեցել, իրանց համար ապահովագրական վճարները կթանկանա 1500 դրամից սկսած։ 3000-ը նոր ԱՊԱ պայմանագիր կնքողների և ովքեր որ ԱՊԱ պայմանագրեր կկնքեն, իրանց համար այդ ցանկացումը լինելու է, այսինքն իրանց համար ֆիքսվելու է 41000 դրամի շեմը։ Բյուրոն որոշել է նաև վերանայել բոնուս մալուս համակարգի կիրառման մեթոդաբանությունը։ Պատահարների գծով ստացվող մալուսների քանակի տարբերակման հիմքում դրվել է ոչ միայն հատուցումների քանակը, այլև հատուցման չափը։ Վարորդները դեմ էին, որ օրինակ տարբեր հատուցման չափով վթարների դեպքում ավելանում էր միևնույն 4 մալուսային դասը։ Փոփոխությունից հետո այդ ավելացումը կլինի տարբերակված, մինչև 100000 դրամի չափով վնասներով պատահարների համար ապահովադիրները կստանան ավելի բարվոք 3 մալուսային դաս, մինչև 200000 դրամի չափով վնասների դեպքում նմանատիպ 4 մալուսային դաս, ավելի խոշոր պատահարների դեպքում ավելի բարձր մալուսային դասեր։ Հաշվարկվելու է համաչափության սկզբունքը կիրառվելու է, ով շատ վնաս կպատճառի, նա շատ իրան շատ մանուսներ կկիրառվի, իսկ ովքեր քիչ վնասներ կպատճառի, քիչ մանուսներ կկիրառվեն։ Կենտրոնական բանկի խորհրդի առաջարկած փոփոխությունների գրանցումից հետո նոր կարգավորումներն ուժի մեջ են մտնելու փետրվարի 7-ին։ Բոնուս-մալուս համակարգի փոփոխությունները մարտի 1-ին։ Նաիրի Մուրադյան, ժամ լրատվական։